7-ին գործադուլի նիստ է այսօր։ 11-ին պետք է Գերակա շահ համարելով մեր տները քանդեցին եւ մինչև հիմա մենք դրսում ենք։ Պայմանագրերը 3 տարում պետք է բնակարան տային, բայց ուր այդ բնակարանները։ 5-6 տարի անցնում արդեն։ Մեկը մեկի վրա է ուզում, սեփականատերն է, սեփականատերը չի, սեփականատերը 7 տարի է մեզի վարձ է տալի։ Այդ մարդու անունը թող չվարկաբեկեն։ Սաղ իրանց տակն է, Սերժի տակն է, Սաշիկի տակն է, սաղ պետության տակն է։ Եթե մի շենքը չգցեցին, մենք մեր տունը չունեցանք, արդեն լրիվ ուրիշ քայլերի կդիմենք մենք։ Ոնց որ ժողովրդին զոռով անեն իրանց դեմ։ Իմ պահանջը իմ ունեցվածքը վերադարձնել ինձ, իսկ իրանք ինձ առաջարկում են գնալ ծերանոց։ Ես չեմ հասկանում, ես ինչ եմ պահանջում, ես օրինականություն եմ պահանջում, որպեսզի գողից վերցնեմ իմ ունեցվածքը, վերադարձնեմ ինձ, իրանք ինձ ուղարկում են ծերանոց։